Հինգ, չորս, երեք, երկու, մեկ. Նարել չես անում։ Պայուսակը ստար վերև։ Չեմ տանելու, ինքդ էլ տար։ Ես չեմ բարձրանում վերև, ես գնում եմ բակ ֆուտբոլ խաղան։ Ինձ չի հետ ակրկրում, ինքդ էլ կտանես։ Արփի, ասում եմ տար։ Չեմ տանեմ, դու ես տանել։ Ինչի՞ պետք է ես տանեմ քո պայուսակը, շնորհքներ։ Ստոպ։ Էս ինչ ապօրինի շուկուրա։ Արա Աստված ջան, ինչի՞ ես մեր թաղամասում մի հատ գիշեր օթիկ դպրոց չկա։ Համել պապ, ես այսօր 10 եմ ստացել։ Ես էլ եմ 10 ստացել։ Ապրես բանես։ Այդ 10 տանալու կապակցությամբ էսի փողը քես։ Պապ, ինչի՞ ես իրան փող տալիս, ինձ չէ։ Պապ, ճիշտ է ասում, ինձ փող պետք չի։ Դու ու մաման ինձ ինչ պետք է առնում եք։ Համել ես հետո կմեծանամ, ինքս իմ համար փող կաշխատեմ։ Ապրես, Ազիզ ջան, ապրես, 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 շատ լավ խաղացիր, ես 10,000-ը վերցրու ու գնա վերև։ Մերսի, պապ ջան։ Դու քեզ։ Արամ։ Արփին ինչի փող չտվեցիր։ Որտև անցած անգամ փող էի տվել, գնացել էր փորի բանկ էր առել։ Փորի բանկ չի Արամ, power bank-ը։ Հա իմ համար ի՞նչ տարբերություն, ես էդ էլ չեմ հասկանում ինչա նշանակում։ Այդեն որ հեռախոսները զարյատկայի են դնում, դրանից է։ Բայց Արփին հեռախոս չունի։ Արամ ջան, ճիշտ ես անում, որ փող չես տալիս, անիմաս բաների վրա է գնում ծախսում։ Լավ, ես ատանեմ լավ։ Յո, Արամ, էսի չես կիսատ խմել սուրճդ, քո սիրած բլենդն է։ Համար մի քիչ հարգանքով էլի մոտեցի, սուրճը ծառի վրա չի աճում։ Ալա, սուրճը հենց ծառի վրա էլ աճում է։ Հա։ Հա։ Լավ, տանեմ լվանը։ Օքեյ, դեմ երսիրա ծրջանում կհանդիպենք կյանքս։ Լիլիթ, էդ ուր ես գնում։ Գրադարան եմ գնում, պապ, ալի Աննայի հետ պիտի հանդիպեմ, համել դասանենք։ Ապրես։ Դե Աննային այսօր կվերցնես, կգաս մեր տուն, ես Կարենին էլ եմ ասել գա, նենց անենք, որ իրանք նորից միավորվեն։ Ախր պապ, դժվար է հասկանալ, որ այդ տղեն չի ուզում։ Ի՞նչ տղա։ Կարենը։ Սաթո Կարենն է բեսամտ ուզում։ Այ դե պապ, դե ու՞ չենք համոզելու։ Ի՞նչ։ Ու դու մտածում ես, որ ես այդքան բանը չեմ հասկանում, հա։ Ախր Լիլիթ, ինչի՞ պապա, ինչ ես լսում։ Այս մարդը, որ մի բան ասում, ա ուրեմն գիտի, չէ։ Լավ, պապ ջան, Աննայի հետ կգամ։ Արամ ջան, ո՞նց ես։ Արդեն լավ եմ։ Ստաբիլ ա վիճակը։ Հա, ալա, ստաբիլ ա վիճակս։ Դե որ ստաբիլ ա վիճակը, Տարամ ջան, ես քեզ բան ունեմ ասելու։ 25 տարիա դու ես աշխատում։ Հա։ Հիմա քանի տանը նստած ես։ Ուզում եմ ես աշխատեմ։ Ալա դու գժվել ես։ Ալա դու գժվել ես։ Հա։ Դու ուզում ես ինձ խայտառական ես։ Ուզում ես սաղ քաղաքը խոսա, որ Արամի կնիկալան աշխատում, հա։ Արամ ջան, չես ուզում, չեմ աշխատի, մենակ քեզ վատ մի իսկա։ Արա, սպասիլը։ Ես ինչ տունա։ Մի հատ տղա էլ չկա նստեմ նորմալ, հետը դարդերով սկիզվեմ։ Ես ինչ Էքաստանա։ Էքնոց է սի, էքնոց։ Էքվադոր, արա։ Լավ Արամ տղա։ Չես ուզում տնից դուրս գամ աշխատեմ։ Ես էլ տնից կաշխատեմ։ Դոլոլայա լինելու ու ահավոր կինո։ Երբում ես դու երեք աղջիկ, երեքն էլ տունը մնացած, բայց երազել ես միշտ տղա։ Նույնիսկ զոքանչ նա քո աղջիկ, նույնիսկ համյակ նա քո աղջիկ, հաստատ կլերի բոլոլա։ Բոլոլայա լինելու ու ահավոր կինո։ Դե բա
լինելու ու ահավոր կինո։ Սիրելի հետևորդներ, այսօր ձեզ համար նկարել եմ չիպսերի unboxing, ինչպես եւ խոստացել էի, հիմա կփորձարկեմ եւ կասեմ իմ անկեղծ կարծիքը։ Տեսնում ենք ներսում շատ գեղեցիկ է, բավականին էսթետիկ տեսք ունի։ Նորին չես անում, փչացրեցիր վիդեոս։ Հա լավ, ուտեմ վերջացնեմ, կտամ կնկարես։ Գոնե առանց ձենկեր։ Հա, բայց ես հենա չեմ սկսել։ Այս ի՞նչ ձենա։ Չգիտեմ։ Լսեցիր։ Հա։ Ո՞վ կա ստեղ։ Բարև ձեզ։ Լվացկատուն ճիշտ եմ եկել։ Այո։ Բարի գալուստ լողակ լվացկատուն։ Մեր կարգախոսն է Զավել դրած ունենք ձեր շորերը։ Ինչ եք բերել։ Մի հատ շալվար, երկու հատ մայկա։ Համեցեք դրամարկը 5000 դրամ վճարեք։ Իսկ որտեղ է դրամարկը։ Եկեք։ Համեցեք։ Ահա եւ դրամարկը։ Ճիշտ ասած ես HDMI կտրոն հիմա չեմ կարող ձեզ տալ, բայց երեկոյան կնկարեմ, հագուստի հետ կուղարկեմ, լավ։ Լավ, մերսի։ Ցտեսություն։ Ալա, մամա, ալա, մամա, ալա, մամա, ալա, ցավի չա եղել։ Մեր սենյակում հոգի կա։ Ինչ որ տարօրինակ ձայներ են գալիս։ Ու պատուհանները իրան բացվում են։ Ճիշտ ասում։ Հա, փաստորեն իմացել եք։ Ինչը։ Լավ, որ իմացել եք, ձեզ կպատմեմ, երեխեք ջան։ Ուրեմն սրանից շատ տարիներ առաջ, երբ դուք չէիք ծնվել, ձեր պապիկը պապայի պապան։ Մամա, մենք գիտենք պապիկը ինչա, պատմի։ Մի խոսքով, այդ մարդը այս տանն էր ապրում ու հենց ձեր սենյակում էլ քնում էր։ Մի օր էլ մարդը քնեց ու չարթնացավ։ Ու հիմա ենթադրում են, որ իր հոգին է սավառնում ձեր սենյակում։ Բայց դուք մի անհանգստացեք, ինքը շատ բարի մարդ է, ու ակե շոկերի պատճառով երևի մարդ անհանգիստ է։ Ձմեռները մի հատ ծտուն չի հանում։ Տեսեք ինչ պիտի անեք։ Սիրաշահեք, որ հոգին հանգստանա։ Իսկ հիմա գնացեք, թողեք աշխատեն։ Սակո, որին չճանաչեիր, ինձ քանի տարեկան կտայիր։ 18։ Լուրջ եմ հարցնում։ 5։ Սակո չասի այդքան լուրջ։ 3։ Իշ, 17։ Բայ, 24։ Օդիլա բա, դի կռիվ ես գցում էլի բայ։ Իշ։ Բարևաններ, բարև։ Բայ, բարև Արամ ջան։ Բարև Արամ ջան, ո՞նց է, կալաս, ո՞նց է, իրեք աղջիկները, ո՞նց է։ Մենք էլ ենք շատ լավ, մեր իրեք տղերդ էլ շատ լավ են, շատ։ Այդ շատ լավ է, ուրեմն նայեք ինձ ինչ եք տալի։ Ուրեմն շամպանսկի, մոմեր, միրգ, կանֆետ, մանֆետ, մեկ էլ վարդի թերթիկներ։ Հարամ ջան, չլնի Ալայիս հետ ուզում եք տես մի հատ լավ տղա բերեք։ Սակո, չոր ապորինի բաներ ես խոսում։ Այդ ընդհանրապես Ալայի համար չի։ Հարամ, կարող ես սիրացում ես։ Հարամ ջան, ես հանգիստ կարող ես պատմել, գիտես, մեր բերանը փակա, ոչ ոք չի իման, անգերեզմանի պես։ Արդու, լրիվ գժվել եք։ Ի՞նչ սիրուի, հլի ինձ նայեք։ Այդ ընդհանրապես իմ համար չի։ Այդ իմ աղջիկ Լիլիթի ընկերուի Աննայի ու Կարենի համար է։ Բայց ես չեմ հասկանում ընդհանրապես ձեզ խեմ այդ ամեն ինչը պատմում։ Ապրանքը ստվեք, ես գնացի։ Ես էլ կոնֆետ եմ ստեղ նվատ։ Ես էլ կոնֆետ։ Սակո, հելու գնա տես ուրակը։ Հետե մանում։ Բան պետք անենք, որ պապի հոգին հանգստանա։ Բայց ինչ անենք։ Չգիտեմ։ Պապիները ինչ են սիրում անել։ Նարդի խաղալ։ Ճիշտ է։ Գնամ բերեմ։
Էլ ինչ են սիրում պապիները անել։ Քաղաքականությունից են խոսում։ Ճիշտ է, գիտացինք։ Է, Բալա ջան, մեր ժամանակները լավ էր, թե չի հիմա այս ինչա։ Հիմա պիտի Ստալինը լիներ, որ սրանց գյամերը քաշեր։ Աշկից մեր պապին այդքան էլ հետաքրքրված չէր քաղաքականությամբ։ Արփի, կյանքում չի մտածի, որ քեզ այս խոսքերը կասեմ, բայց մի հատ ուղղակի աշխատացրու։ Պապիները էլ ինչ են սիրում անել։ Հերթ են կարդում, խաչպար են լուծում, հերթ են կանգնում, գնում են թոշակի հետևից, իջնում են բծուկյոլ։ Չէ, մեր պապին չի հանգստանում, մեզ պրոֆեսիոնալ մարդու կողմից օգնություն է պետք։ Ես մի հատ միտք ունեմ։ Սիրելի հետևորդներ, ես ունեմ ձեր օգնության կարիքը, խնդրում եմ ասել քեզանից, ով գիտի լավ էքստրասենսի տեղ։ Լինելու ու ահավոր կինո։ Ձյաձյա Պեդյա, Քերի ջան, ես մի հատ շատ լավ բիզնես եմ դրել, ինձ կարաս երկու ֆուրտ լվացքի փոշի ուղարկես Ռուսաստանից։ Հա, փող ընդհանրապես խնդիր չի, ես քո IDP-ին կուղարկեմ, դու էլ ռուսական որ քարտիտ ուզես, կարաս փոխանցում կատարես։ Քերի ջան, ժամային գոտին ի՞նչ կապ ունի, ընդհանրապես։ Հա, հա, լավ։ Ահա, Ալլա ջան, ես ի՞նչ լավ բիզնես ես դրել, հեսա կհարստանաս, մի հատ էլ աման լվալու բիզնես կդնես, մարդիկ թող իրանց կեղտոտ ապսեները բերեն դու լվա, քեզ էլ ինչ կտան, կտան։ Ալլա, ես ի՞նչ շորեր են։ Քո շորերն են, Արամ ջան։ Ուզում ես ասես, ես ղզիկի Սարոշկեն իմնա։ Հա, ուղղակի Արամ ջան, ժավել եմ դրե գույնը թափվելա։ Լավ, հասկացան գույնը թափվելա, բայց ես ես մեծ։ Դու մոռանում ես, որ դու թոշակի ես անցնի հարել ես, Արամ ջան, հացկեր։ Էլի հիշացրեց։ Եա։ Ես ինչ լավ Սարոշկա ես, հրա մասին լրիվ մոռացելի։ Սակո, այս պարտքի տետրերը պրծել են, հիմա էլ սովորական թղթի վրա ես գրում։ Քերոս ջան, ակցիա եմ մտածել խանութի համար։ Ես ի՞նչ։ Ասի, պարզ չի։ Նայ, գրածա, գնեք մեր խանութից գազով թան, երկրորդը կստանաք կես գլով։ Սակոյի ու Ռոզայի կոմից նվեր, նիսյա չկա, ուղղակի տարերը շատ էին, ապավումներով գրեցի։ Սկ, դու լրիվ ցետ։ Ինչ ես խոսում աղջի։ Ակցիա եմ անում, ասեմ Սակո, դու լրիվ ցնդել ես։ Աղջի, դու բավջե մարքեթինգից բան չես հասկանում։ Զատո Ալան լավ հասկանում է, հենա տանը լվացքատուն է բացել։ Արա, ես էլ ասում եմ, այսքան մարդ ինչ է դու մարամեստում, մալո դու ցալո։ Ռոս կարո՞ղ է խփի մեր գործին։ Այդտեղ պետք է խփի։ Նախ սրանք տարբեր ոլորտներ են, հետո էլ մարդը չի կարա խփի մի բիզնեսի, որը պարտքով է աշխատում։ Ռոս, ես ի՞նչ լավ միտք տվեցիր։ Ասում եմ, ես մեր կողի գարաժը որ վարձով են տալի, եկան ենք մի հատ խանութ բացենք։ Իս գարաժը։ Ինչի՞ է։ Այդ միջև վերջ լսելի բա ինչի համար։ Նայ, խանութը բացում ենք, ապրանքը լցում ենք, գները ճապաստում ենք, հորդ գները, մարդիկ մտնում են, տենում են, որ գները հորդ գներն են, գալիս են ես կոմեջիա նորմալ առևտուր են անում։ Սակո, դու կարող ես հիշես ես ինչի համաձայնեցի քո հետ պսակվել։ Ոչ չէ, ոչ։ Փողի համար։ Ինչի դու փող ունի։ Չի աղջի, քեզի պարտքի ասի պսակվեն, ջրենք էտա էլի։ Կարեն ջան, եկել ես։ Ճիշտ այդպես, պարոն գենդալֆը։ Պատրաստ ես։
Մի քիչ վախենում եմ ճիշտ ասած։ Լավ էլի կարեն։ Դու առանց մագազին պիստոլետով գնում ես հանցագործ ես բռնում, ժամադրության գնալուց վախում ես։ Էս էլ մեր գեղեցկուիները։ Դու ինձ խնդրել ես իրա համար, հա։ Բոլորի համար ու մորթը կտա մի բուն կլնես։ Լարվում եմ, պարում եմ, դոպեց էլ սիրուն աչկատ կյանքում ժամադրության չեմ գնաց, ինչ պետք է խոսամ։ Միատ հանգստացի, ես ամեն ինչ մտածել եմ, միատ դիր է տականջակալներդ։ Ես կեզ կզանգեմ, կհուշեմ ինչ ասես, որ իրա դուրը կաս, հասկացար, գիտես ես դրա վարպետն եմ։ Անա ջան, մեր Կարենը քո համար փոքրիկ անակնկալա պատրաստ է բակում, լեցվ որ ձեզ ուրախ ժամանց, ինձ է կներեք, ես պետք է բարձրանամ իմ սենյակ։ Ինչ կա պիտի սնչանում։ Քո ձեռքով ինձ ուղարկում ես դրա այդ ժամադրության, բայց ես մտածում, որ կարող է համոզի ու ամուսնանա մի այդ։ Կյանքս խնդրում եմ, ես վերջին անգամն եմ, պիտի դիմանաս, ես մտածել եմ ինչ կանենք, հիմա այս ականջակալները կվերցնես, ես քեզ կզանգեմ ու կհուշեմ ինչ խոսաս, որ այդ հիմարը քեզանից զզվի, վերցրու։ Բայց դուք մեզ հաստատ կօգնեք։ Հա, իհարկե, 10 տարի է զբաղվում եմ հոգիներ բռնելով, ես գիտեմ իմ գործը։ Պապի անունը ինչ էր։ Վաչո։ Վաչո։ Փակում ենք աչքերը, բռնում ենք ձեռքերը և անդադար 50 անգամ կրկնում. Ալաբալանիցա, հոգին դրախտիցա, գնաստեղից վաչո, փալանչո, ալաբալանիցա, հոգին դրախտիցա, գնաստեղից վաչո, փալանչո, ալաբալանիցա, հոգին դրախտիցա, գնաստեղից վաչո, փալանչո։ Ես ի՞նչ եմ կատարվում։ Պապ, մենք էքստրա սենս ենք կանչել, որ Վաչո պապի հոգին քշի մեր սենյակից։ Արփի, նախ Վաչո պապին իմ պապան է, ու իրան պետք չի ոչ մի դեռ քշեմ։ Երկրորդն էլ էս է էքստրա սենսը։ Ուրեմն ձեզ մի բան ասեմ, երեխեք ջան, իմանաք, սա էքստրա սենս չի, սա հայտնի խապեբա թուղթուղիր շուշոնա, որին ես 4 տարի առաջ արդեն մի անգամ բռնել եմ։ Միած սունք են դուրս տեղը։ Արագացրու։ Իրս փախավ։ Տարեջան, հանգստացի, պապայիցը թելը ոչ մեկ չի փախը։ Ալո, Գրիգորյան, այն թուղթուղիր շուշոն նոր մեր տնից փախավ, մարդ ուղարկի դու դրան բռնեն։ Ես ի՞նչ ցենա։ Վաչո պապինա։ Ոստե Վաչո պապինա։ Ունը մի ռոպե։ Ես էլ Վաչո պապին։ Ես ինչ լովնա, բարև Վաչո պապի։ Դե մի հատ Վաչոյին բռնեք, լավ նայեք, ես ավակ տեղ գնամ կամ, լավ։ Կինո։ Բազը, բազը սիրարված պինգվինին։ Կապի մեջ եմ, հանգիստեղի ու ինչ ասում եմ կրկնի։ Շամպայնը։ Լիլիթ, լսում ես ինձ։ Հա, հա, լսում եմ, հեսանա ետ կարենը ոնց է քեզանից հիասթափվելու։ Աննա ջան, նստի, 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 այսինք, այսինք, ուզվածը։ Աննա ջան, շատ գեղեցիկ աչքեր ունես։ Շնորհակալ եմ, մեկը լավ չի տեսնեմ, մյուսն էլ ապակի է։ Իսկ ինչ ձևի տղաների ես նախընտրում։ Կոլոտ, չաղ, գեշ ու վաղ կոտ, դե քո նման էլի։ Աննա ջան, ճիշտ ասած, ես շատ լուրջ նպատակներ ունեմ, ուզում եմ, որ մենք ամուսնանանք։
Համաձայն եմ։ Մենք ամուսնանանք, իմ մաման ու պապան պետք է գան ապրեն մեր հետ, պետք է ունենանք 7 երեխա, 7-ին էլ դու ես պահելու, որովհետև ես քո քարտը պիտի վերցնեմ ու գնամ շոպինգի։ Շատ հումորով ես, Աննա ջան։ Դու ինչ շատ ես դուր գալիս։ Ալեքս, Ալեքս ինչ եղավ։ Ինչ է եղել։ Բանգնդապետ ուզում էի պաչեի բզեզ դենքից։ Ինչ էլ ուժեղ ու դառնում։ Շատ էլ լավ։ Որտեղ նամուսով աղջիկա։ Ես քեզ ասել եմ պաչի։ Ինչ ես ինքնագլուխ բաներ անում։ Մեղավոր եմ բանգնդապետ։ Դե հենց հիմա գնա բռնի ու ներեղություն խնդրի։ Արագացրու։ Լսում եմ։ Այսի գիժա։ Ինչ է ինձ ամեն տենալուս լացում։ Կարող ես գիտի ես մեռնելու եմ։ Ես ի՞նչ ցենա։ Ալեքս։ Ալեքս, լսում ես ինձ։ Ո՞վ է։ Ո՞վ արա։ Կգնել եք, սխալ եմ զանգել։ Դե բաբե դե բոլա, վայ այ քեզ բոլոլա, հորներ մերին հալալա, վայ այ քեզ բոլոլա։ Լինելու ու ահաբոր կինո։ Վայ կներ եք շփոթվել եմ։ Չեմ շփոթվել։ Հոպար, ես ուր ես գնում առանց հերթի։ Հոպար, կտրոն քաշի հերթ կանգնի։ Երբ եք սովորելու հերթ կանգնել։ Իա, հոպար, ես իմ Սարաշկեն ինչ ես հաճել։ Ալլա։ Շարվի։ Դոլոլայա լինելու ու ահաբոր կինո։ Լվացքա, դու։ Ո՞ս կարելի է ուրիշ մարդկանց շորերը բերել մեր տանը լվանալ։ Ինչի՞ ես ասում, որ ես ուրիշ մարդու Սարոշկա եմ ակե։ Չնայած ես մեկը լավն է, ես մեկը թոմնա։ Արամ ջան, բեր այս անգամ ինձների էլ չի կրկնվի։ Մենակ դու մի անհանգստաց, Արամ։ Նման բան չի կրկնվի, հա։ Դե հա, չի կրկնվի։ Այս բիզնեսը կփակես, աման լվանալու բիզնես կբացես։ Ոչ, Արամ ջան, ի՞նչ ես խոսում։ Իմ մտքով նույնիսկ այդպես բան չի անցել, չէ՞։ Ազատ ես։ Հետ դարձ քայլով մարդ դեպի սենյակ։ Բավա Չո ջան։ Այսքան կնանիքի հետ ապրելն էլ էսա։ Հիմա լավ։ Ես չեմ դու ես Վաճո, ճիշտ չարեցի, հա? Իմ ջալուց մոռացել եմ ասեմ, անունդ Վաճո եմ դրել։ Ես միշտ ուզեցել եմ տղա ունենամ ու անունը հորս անունը դնեմ։ Հուսով եմ գոնե դու տղա ես Վաճո։ Դոլոլայա լինելու ու ահաբոր կինո։ Ես դու երեք աղջիկ, երեքն էլ տունը մնացած, բայց երազել ես միշտ տղա, Աստված ջան, նույնիսկ զոքանչ նա քո աղջիկ, նույնիսկ խամյակ նա քո աղջիկ, հաստատ կլերի բոլոլա, բոլոլայա լինելու ու ահավոր կինո։ Դե բավ է դե բոլա, վայ այ քեզ բոլոլա, հորներ մերին հալալա, վայ այ քեզ բոլոլա, դե բավ է դե բոլա, վայ այ քեզ բոլոլա, Ահաբոր կինո։